Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ինչպես եւ խոստացել է, մենք միասին շարունակում ենք պայթեցնել նիկոլական փուչիկները։ Օրերս նա ճառում էր մեր պետականության, այն է երրորդ հանրապետության եւ իր կողմից հորինված չորրորդ հանրապետության համեմատությունների մասին։ Մենք ունեցել ենք երեք հանրապետություն, առաջին 1918-20 թվականներին էր, երկրորդը Սովետական Հայաստանը եւ երրորդը Հայաստանի Հանրապետությունը։ Եթե վարչապետի աթոռին նստած մարդը խոսում է այն մասին, որ սպանում է գործող պետականությունը եւ առաջարկում է ինչ-որ հորինված չորրորդ հանրապետություն, ապա տալիս է հերթական ինքնախոստովանական ցուցմունքը առ այն, որ նա քանդում է պետականության հիմքերը եւ փաստացի պետական դավաճանության եւ սահմանադրական կարգի տապալման մասին է ահազանգում։ Հայաստանի Հանրապետությունը որպես երրորդ հանրապետություն հայերի պետությունն է, այն ինչ որ առաջարկում է Նիկոլ Փաշինյանը, չհայերի պետություն է, առհասարակ պետություն էլ չէ։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի այդ լայվը խնդրում եմ անպայման սեյվ անել եւ վաղը մյուս օրը այն պետք կգա իր դեմ հերթական մեղադրանք առաջադրելու կապակցությամբ, նորից կրկնեմ, պետական դավաճանության եւ սահմանադրական կարգի տապալման մեղադրանքներով։ Հայաստանի Հանրապետությունը ողջ է, անդամահատված է, բայց ողջ է եւ թույլ չենք տալու այն սաղ-սաղ թաղել, ինչպես փորձում է անել Նիկոլը։ Կհանդիպենք հաջորդ թողարկման մեջ, պայթեցնենք նիկոլական փուչիկները։